Ֆարմանյան, այս դատարանից ձեր ակնկալիքները առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի վերջո իր որոշումը կայացրել է, դուք եւս բողոքարկել եք դատախազությունն իր հերթին, կարծելով ըստ իրենց, որ 2 տարի ազատազրկումը քիչ է, եւս 6 ամիս պետք է ավելացնել։ Փաստաբանները, եթե արդարադատությունից ու դատարաններից ակնկալիք չունենան, իհարկե չեն կարող դատարան մտնել։ Մենք արդարադատության ակնկալիք մշտապես ունենք եւ նույնիսկ այն ամենաանհեռանկարային ու վատ դատավորից։ Այստեղ վերաքննիչ դատարանում նույնպես արդարադատության ակնկալիքով ենք եկել, բայց թե ինչ որոշում կկայացնի դատարանը, իհարկե ժամանակը ցույց կտա։ Տիկին Ֆարմանյան, օրերս մեր մտավորականներից մեկը հանրայինի եթերում Միքայել Սրբազանին ճիպոտահարելու այսպիսի առաջարկ էր անում, թեպետ հետո ասաց, որ նա կատակել է, բայց այնուամենայնիվ նրա խոսքը հնչել է հանրայինի եթերում։ Սա բռնության կոչ չի, ասում էր իրանից այս մեթոդը պետք է ներմուծվի եւ ճիպոտահարվի Միքայել Սրբազան։ Սա բռնության կոչ չի, սա ինչ հետևանք պետք է ունենա։ Իհարկե ես լրատվամիջոցներով ծանոթացա, ես չէի ճանաչում այդ մտավոր, հետո պարզեցի, որ հա, այդպես փնտրեցի, պարզեցի, շատ ցավալի է, որ մեր հայաստանյան իրականության մեջ մտավորականը նախ իրեն թույլ է տալիս նման անհեթեթ եւ անհոդաբար խոսակցություն, առհասարակ հանրային հարթակում կլինի, միջանձնային խոսակցություններում կլինի, այսինքն մենք այդ մտավորականի կարծիքով պիտի նահանջ արձանագրենք իրավակարգից եւ գնանք ինչ-որ այսպես ռեպրեսիվ գործողությունների դաշտ ու փոխադարձ հարց ունեմ, հա, տվյալ անձնավորությանը, իսկ իր կատարած արարքի համար մենք քանի ճիպոտ պիտի օգտագործենք եւ ինչ պարբերականությամբ։ Տիկին Ֆարմանյան, դուք ստախում եք Շիրակի մարզի հոգեվորականներից մեկն ճնշումներ են տեղի ունեն հոգեվորականների նկատմամբ, ինչը նաև հաստատել էր Նիկոլ Փաշինյանը ճեպազրույցի ընթացքում։ Այդ առումով որևէ իրավական գործընթաց նախաձեռնել եք հանցագործության մասին հաղորդում կա ներկայացված։ Շիրակի թեմի առանձին հոգեվորականների նայեք, քանի որ մենք աշխատանքի բաժանում ենք արել, ես կոնկրետ այդ հանցագործություններով էլ ֆիզիկապես ի վիճակի չեմ զբաղվելու, որովհետև գերծանրաբեռնված եմ, ինչպես գիտեք, Արագածոտնի թեմի հոգեվորականների վարութային գործողություններին մասնակցելով, ինչպես նաև Միքայել Սրբազանի գործին իմ մասնակցությամբ, ինչպես նաև իմ պաշտպանյալն է Մեղադրյալ Նաիրա Ալավերդյանը, մի խոսքով զուտ աշխատանքի բաժանման իմաստով ես այդ մասով տեղեկություն չունեմ, բայց իհարկե բոլոր հոգեվորականների եւ բոլոր բռնությունների մասով անպայման իրավական արձագանք լինելու է։ Իսկ Արագածոտնի թեմի քահանաները, որոնց գործողներից դուք եք զբաղվում, այստեղ ինչ նորություններ կան։ Իրենք դեռ շարունակում են վկայի կարգավիճակում են, այո, Արագածոտնի թեմի բոլոր քահանաները վկայի կարգավիճակում են, իրենց բնակարաններում կատարված է տապորինի խուզարկություններով։ Մենք օրինակ մեր պաշտպանական թիմը արդեն 4 որոշումով վերաքննիչ դատարանի ունենք բավարարված բողոքներ, որով մերժվել է քննիչի միջնորդությունը, ճանաչվել է տվյալ հոգեվորականի իրավունքի խախտման փաստը, հետևաբար, այսինքն պարզ բառերով ասած, խուզարկությունը ապօրինի է ճանաչվել։ Հիմա մեր հաջորդող գործողությունները վերաբերելու են նրանցից վերցված գույքի իրերի վերադարձման հարցին, այդ process-ի մեջ են։ Այո, եւ նաեւ ես նշեմ, որ բոլոր վարութային ակտերը, որոնք կայացվել են Արագածոտնի թեմի հոգեվորականների վերաբերյալ եւ պաշտպանական թիմը գտել է, որ ապօրինի է, բոլորը բողոքարկվել են, բոլորը անխտիր, անցել են դատախազական բողոքարկման փուլը, ինքներդ էլ եք հասկանում, որ դա այսպես անարդյունք, բայց անհրաժեշտ փուլ է եւ մեծ մասը գտնվում է դատական երաշխիքների փուլում։ Ոչ մի
ապօրինի վարութային ակտ չի մնալու առանց բողոքարկման։ Ոչ մի քննիչ, ոչ մի դատախազ իրենց կայացրած ապօրինի վարութային ակտերով հանգիստ չի նստելու, ստորագրի ու հանգիստ նստի, այդպիսի բան չի լինելու։ Բոլորով բողոքները բերվել են, բոլորով պաշտպանական թիմը հետամուտ է լինելու։ Ձեզ էլ շնորհակալություն լուսաբանելու։